Ջորջիան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Ամեն ինչ շատ լավ է, պարոն Խուդաթյան, էջմիածնում, եւ բոլորը Արգիշտի Մեխակյանին պետք է ընտրեն։ Հայաստանի Հանրապետությունում չկա բնակավայր, որտեղ Հայաստանի Հանրապետությունում չկա բնակավայր, որտեղ բոլորը ընտրում են, նույնիսկ երբ որ թեկնածուն միայնակ է մնում, այդ դեպքում էլ 100% ձայն, ես առնվազն 100% ձայնի ականատես չեմ եղել, հետևաբար այնպես չի, որ բոլորը պարոն Մեխակյանին են ընտրելու, եւ մեր ակնկալիքն հաղթելու համար անհրաժեշտ չի բոլորը ընտրեն, հաղթելու համար անհրաժեշտ է 50 պլյուս 1% ընտրեն, եւ մենք վստահ ենք, որ 50 պլյուս 1%-ը Վաղարշապատի բնակչության ընտրելու է պարոն Մեխակյանին, իսկ ինչ վերաբերվում է իմ արձակուրդ գնալուն, դա հաստատվել է մեկ շաբաթ կամ 10 օր առաջ, ուրեմն կառավարության կայքում դրա մասին կա տեղեկացված, եւ ավելին, այդ արձակուրդի մի մասը մի օրը ես արդեն անցկացրել եմ, արձակուրդից հետ եմ վերադարձել ազգային ժողովում ներկայացնելու տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության 2026 թվականի բյուջեն, եւ հետո շարունակել եմ նաեւ արձակուրդի միացած մասը համատեղ հաջողություն գրանցելու իմ գործընկերների հետ Վաղարշապատում։ Պարոն Խուդաթյան, իսկ աշխատանքները չեն տուժի, որ դուք հանուն քարոզարշավի ձեր հիմնական Աշխատանքները, պարոն Կիրակոսյան, աշխատանքները չեն տուժվի, նախարարը օրենքով սահմանված կարգով ունի արձակուրդի համար անհրաժեշտ օրեր, հանգիստս կտուժի հերթական անգամ, բայց սովորենք, որ այս պրոցեսների մեջ գտնվելով շատ հաճախ արձակուրդ ենք վերցնում քարոզարշավներին մասնակցելու, ընտրական այս կամ այն պրոցեսներին մասնակցելու համար։